Եկեք առաջին ես բացանեմ, առաջին հերթին ես չգիտեմ, որ օֆիցիալ ներգրավված է պարոն Շահրամյանի հետնանցունը, թե չէ, ինքը որպես պետնախար աշխատել է երկու օրի դրամագնահատական տալ, ստումա դա շատ անլուրջ կլինի, ես որպես մարդ իրան ճանաչում եմ և հարգում եմ, և ասեմ ձեզ, որ ես ասել եմ դա մի քանի անգամ տարբեր տեղերում, որ բոլոր մարդիկ, որ գտնում են Արցախում, և պատրաստ են պայքարելու, որ Արցախը մնա հայկական, մենք երկու կանացինք որպես անվտանգության և զարգացման շարժման համակարգող, մենք շատ պարզ դիրքորոշում ունենք, որը մենք միշտ բարձրաձայն ներկայացրել ենք և հետևական պահում ենք բոլոր այն ուժերը, որոնք ընդունում են գաղափարը, որ Արցախը չի կարող լինի Ադրբեջանի կազմում, ընդունելու է մեր կողմից, և մենք ունենք երեք նպատակ, համախմբենք այդ ուժերը, որոնք իսկապես պատրաստ են դրա համար աշխատել, պայքարել և գործություն անել, մենք ամեն ինչ անում ենք, որ հայկական աշխարհը և աշխարհը մեզ աջակցի և օգնի, դրա համար մենք ունենք հարթակ, որ ստեղծել է Երևանում, մենք ունենք հիմա կարտես ստեղծելու նույն բաները ուրիշ երկրներում, և երրորդը մենք կոնստրուկտիվ համագործակցությամբ աշխատելու ենք պետության հետ, որ իր այդ միասին այս ճանապարհը հասնենք այս իրավիճակում։ Դրա համար բոլոր այն ուժերը, որոնք առողջ և կարող են ինչ-որ ժամանակել քրիտիկական մոտեցում ունենալ դրա խնդիրը, չի գահավորը, որ այդ գաղափարը չմարդի միան։ Դրա համար այն ուժերը, որոնք ուրիշ ճանապարհ են առաջարկում, մենք իրենց հետ չենք կարող համագործել, և ես ասում եմ, իրանք վտանգավոր դեր են խաղում, և այդ կողմից միշտ հորդորել եմ աչվա իշխանությունը, որ այս սենց բոլորին թույլ ամեն ինչ ինչ ուզում ասել կաման է, ինչու բանակցություններ են տանում, ունակ ուզում հասկանամ, ոնց կարելի է այս իրավիճակում, եթե պետության կողմից դու չունես մանդատ, դու ինչու գնաս բանակցություններ տանես Ադրբեջանի կողմի, և դրա համար պատիժ ստանաս, որտեվ դա անունելի է ոչ թե որտեվ ճիշտ սխալ բանակցություններ, այլ որտեվ դա անունելի է այս իրավիճակում սենց բանանելը, դրա համար առանց գնահատական տալու ինչ անձերին, առանց ինչ-որ փորձելով մասնավորապես ինչ-որ անձնավորված անել, մոտեցում պիտի նշանակես դա, մենք ունենք հայերենական պատերազմ, հայերենական պատերազմական իրավիճակ իրավ, ոչ թե ձևական, մենք պետք է ունենանք շատ հստակ դիկորոշումներ, մատժել այն մարդկանց, որ այդ մոտեցումներին խանգարելու են կամ չեն հասկանալու իրանց քայլերով, և տնտեսության մեջ, և բական գործության ամեն ուղղությամբ, որովհետև այս իրավիճակում, եթե դու շրջապատման մեջ ես, ես ուզում եմ բոլորին հորդորեմ, մի հատ մտածեք, դուք ո՞նց ձեզ կպահեք, ես դուք նստած ենք հիմա հարցազրույցին, և իմանայք, որ դուք շրջապատման մեջ եք, դուք նույն հարցերը կտայք, դուք նույն ձևին ձեզ կպահեք, դուք նույն ձևին ուզում եք նույն կյանք շարունակ, եթե մենք պետք է հասկանանք ինչ որ բան, մենք մեր մեջ պետք է փոխվի, այս իրավիճակում մենք ունենք շատ լուրջ մարտահրավեր, շատ լուրջ կյանքի ու մահի մարտահրավեր, որը մենք չենք ուզում հասկանանք, և ինչու քաղաքական քայլեր, քաղաքական պայքար ենք անում պաշտոնել, որոնք ինչի մասին ես չեմ հասկանում ընդհանրապես, որովհետև այս իրավիճակում մի հատ հարց լինի. Ինչ է օգնում Արցախը պահել հայկական, ինչ է օգնում Արցախը դարձնել ավելի անվտանգ, ինչ է օգնում Արցախը պահել որպես պետություն անկախ Ադրբեջանից, և դրան ինչ օգնում է պետք է աջակցել, ինչ խանգարում է պետք է պայքարել, այո, իմ մոտեցումը տենց է։